Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել եւ պնդում է, որ Հայաստան-ԵՄ օրեր առաջ ստորագրված նոր փաստաթուղթը հակասում է խաղաղության օրակարգին։ Ինչ նկատի ունեն նրանք։ Նրանք պնդում են, որ այդ փաստաթղթում չպետք է գրվեր, որ Լեռնային Ղարաբաղից փախստականներ կան Հայաստանի Հանրապետությունում։ Այնտեղ շատ մեղմ է գրված չէ, որ էթնիկ զտում է տեղի ունեցել, գրված է, որ փախստականներ կան Հայաստանի Հանրապետությունում։ Այնտեղ նաև նշված է Հայաստանում եվրոպական դիտորդական առաքելության մասին համապատասխան դրույթ, իսկ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը պնդում է, որ խաղաղության այսպես կոչված պայմանագրի նախաստորագրված 7-րդ հոդվածի համաձայն այն նույնպես խնդրահարույց է եւ ընդհանուր առմամբ Ադրբեջանը գտնում է, որ Հայաստանի եւ Եվրոպական միության միջև ստորագրված փաստաթուղթը հակասում է խաղաղության օրակարգին, ինչպես նաև շատ դժգոհ են մնացել, որ այնտեղ ոչ թե գրված է թրիփ, այլ խաղաղության խաչմերուկ, որը նրանք գտնում են, որ տարածաշրջանում չունի որևէ կոնսենսուս։ Եվ սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ժամանակին, երբ որ պայմանագիրը այսպես կոչված նախաստորագրվել էր, եւ ցնծություն, այ Վաշինգտոնյան, այս փաստաթղթերը, բան ինչու՞ եք Հեմեկի հաղորդումները, բան եւ ընդհանրապես այսպես կոչված փորձանքագետներին, եւ ես պնդում էի, հենց այդ գիշերն են բացատրել, պարզաբանել, լուսաբանել, որ այս պայմանագրով երրորդ երկրների ուժերը չեն կարող տեղակայվել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմաններին եւ հենց առաջինը դիտորդական առաքելությունն է, որ պետք է պահանջեն, որ դուրս պետք է մղվի։ Եվ ահա առաջին ճիչը, առաջին արձագանքը Հայաստան-ԵՄ նոր ստորագրված փաստաթղթի վերաբերյալ։ Այսինքն ինչ պետք է անենք։ Պետք է մեր բոլոր հարաբերությունները համապատասխանեցնենք Ադրբեջանի պայմաններին։ Հետեւաբար ինչ պետք է անեինք։ Չպետք է ստորագրեինք Ադրբեջանի հետ մի փաստաթուղթ, որը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը սահմանափակում է, Հայաստանի Հանրապետության ԵՄ-ի հետ շփումներում եւ նաեւ ապագայում դուք կտեսնեք, թե ինչ հարցերով, ինչ սահմանափակումներ ենք մենք ունենալու։ Իրազեկվեք, սիրելի հայրենակիցներ, ձեր կարծիքը արտահայտեք եւ հիմա տեսեք, թե ինչ մարդիկ եւ ինչ ձևերով ձեզ ամեն օր խափում էին, որ մենք ձեզ տանում ենք ԵՄ, ահա եւ ինչա տեղի ունենում իրենց ստորագրած, դեռ չստորագրած է անգամ, նախաստորագրած փաստաթղթով մեր ճանապարհը դեպի ԵՄ, ԵՄ-ի հետ հարաբերություն, ԵՄ-ի հետ հարաբերությունների զարգացում սահմանափակվում է Ադրբեջանի պահանջով։ Իսկ մինչ օրս Ադրբեջանի բոլոր պահանջները Հայաստանի Հանրապետությունը հերթով բավարարել է։ Տարածեք, սիրելի հայրենակիցներ, լավ մնացեք եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։